Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հավանեք ու միացեք առաջինի YouTube-ի անալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես այսօր առաջին անգամ ըստ հաստատված ճվացուցակի կայացել են Երևան-Կապան, Կապան-Երևան օդանավով թռիչքները։ Հիշեցնեմ, օրեր առաջ վարչապետի այցից հետո Ադրբեջանից կրակոցներ էին հնչել օդանավականի ուղությամբ։ Օգոստոսի 21-ին ժամը 5:50-ից 6:30-ն ադրբեջանական զինուժը Մարտակերտի, Ասկերանի, Մարտունու եւ Շուշիի շրջաններում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Տուժածներ չկան։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, թե պաշտպանության բանակի համապատասխան ստորաբաժանումները օգոստոսի 21-ին ժամը 10:15-ից ժամը 10:23-ն ընկած ժամանակահատվածում ճնշել են Ֆիզուլի Բաքու երթուղով թռիչք կատարող քաղաքացիական օթանավի GPS տեղորոշման համակարգը։ Հիշյալ երթուղով թռիչք իրականացնող օթանավը չի հատում Արցախի օթային սահմանները։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից էլ հայտնել են, թե օգոստոսի 21-ին ժամը 6:10-ի սահմանում Ադրբեջանի զինված ուժերը հրաձգային զենքերից կրակ են բացել Խնածախի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, իսկ ժամը 9:50-ին Ադրբեջանի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Վերին Շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը օրվա ընթացքում երրորդ ապատեղեկատվությունն է տարածել, հաղորդագրությունը այն մասին, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները օգոստոսի 21-ին ժամը 10:25-ից 10:30-ն ընկած ժամանակահատվածում կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված դիրքերի ուղղությամբ, հերթական ապատեղեկատվությունն է։ Հունիսի 14-ից ի վեր առաջին անգամ ռուս խաղաղապահների կողմից տեղի է ունեցել Արցախի եւ Ռուսաստանի 41 քաղաքացիների տեղափոխություն Արցախից Հայաստան։ Արցախի բնակիչներն ուսանողներ են, որոնք ընդունվել են Հայաստանի եւ արտասահմանյան բուհեր։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը շարունակում է ակտիվ աշխատանքները ՄԱԿ-ի եւ այլ հարթակներում։ Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Անիբադալյանի խոսքով այսօր միջազգային հանրությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի տարածաշրջանում իրական երկարատև կայունության հարցում շահագրգռված անդամները պետք է հստակ քայլեր ձեռնարկեն, համադրեն ջանքերը Լաչինի միջանցքի վերաբացման կարևորության հարցում ձևավորված ընկալումը, արկա մեխանիզմների արդյունավետ կիրառմամբ խնդրի անմիջական կարգավորման ուղղորդելու նպատակով։ Օգոստոսի 28-ից 29-ը համերաշխություն հանուն գլոբալ անվտանգության խորագրի ներքո արտգործնախարար Արարատ Միրզոյանը Սլովենիայի Բլեդ քաղաքում կմասնակցի ռազմավարական համաժողովի։ Օգոստոսի 22-ին պաշտոնական այցով Հայաստանում է գտնվելու Բելգիայի արտաքին գործերի, եվրոպական հարցերի ու արտաքին առևտրի Դաշնային մշակութային հաստատությունների նախարար Հաջա Լահբիբը։ Արտգործնախարարների հանդիպմանը կհաջորդի համատեղ մամուլի ասուլիսը։ Այսի շրջանակներում Բելգիայի արտաքին գերատեսչության ղեկավարը հանդիպումներ կունենա նաև վարչապետի եւ ազգային ժողովի նախագահի հետ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հաղորդագրություն է տարածել որոշում կայացնողներին կոչ անելով փողզիջում գտնել եւ հնարավոր դարձնել Արցախ հրատապ անհրաժեշտ մարդասիրական մատակարարումների վերսկսումը։ Ըստ Կարմիր խաչի, բժշկական վերջին մատակարարումները կատարվել են հուլիսի 7-ին, իսկ սննդամթերքինը հուլիսի 14-ին։
Արցախի ոստիկանության Մարտակերտի շրջանային բաժնում այսօր հաղորդում է ստացվել, որ Մարտակերտ քաղաքի 35-ամյա բնակիչն օգոստոսի 19-ին դնից դուրս է եկել կորած անասունները փնտրելու նպատակով եւ առ այսօր չի վերադարձել։ Օգոստոսի 21-ին տեղական ժամանակով ժամը 13:59-ին շորժագյուղից 6 կիլոմետր հարավ օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.8 մագնիտուդով երկրաշարժ է եղել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3-ից 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Երևանում 2, Գեղարքունիքի մարզում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Հասարակական գործիչ Սուրեն Սահակյանին 5-րդ անգամ են բերման ենթարկել վրան տեղադրելու փորձի համար։ Սահակյանը եւ իր համախոհները կրկին փորձել են վրան տեղադրել Մաշտոցի Պուրակում հանրային քննարկումներ կազմակերպելու նպատակով։ Նախին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը եւ իր կինը Սուսաննա Գասպարյանը 10 տարում մոտ 17 միլիոն դրամ են յուրացրել։ Ըստ գործի նյութերին, Գասպարյանի կինը տարբեր պաշտոններ է զբաղեցրել, աշխատանքի չի ներկայացել ու ստացել 19 միլիոն դրամ։ Գործը ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի եւ նրա ընտանիքի փաստաբանները ծանոթանում են ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործի վերաբերյալ նյութերին։ Ծառուկյանի խոսնակ Իվետա Տոնոյանի փոխանցմամբ, եթե հարկ լինի, նաեւ արտերկրից հեղինակավոր իրավաբաններ կներգրավեն։ Գագիկ Ծառուկյանը եւ նրա ընտանիքի անդամներն այսօր հրավիրվել են դատախազություն ծանոթանալու իրենց ունեցվածքի վերաբերյալ ուսումնասիրությանը։ Բրիտանական Վիրջինիան կղզիներում գրանցված Չաարատ Gold Holdings ընկերությունը 55.4 միլիոն դոլարով վաճառում է հայաստանյան իր դուստր ձեռնարկությունը Չաարատ Կապանը, որը շահագործում է Կապանի լեռնահարստացման կոմբինատն ու Շահումյանի ոսկի բազմամետաղային հանքավայրը։ Գնորդը լիճկված ընկերությունն է, որը ըստ հետքի պատկանում է Երևանի գրանցում ունեցող քաջարանցի Սասուն Ավետիսյանին։ Լաչինի միջանցքից ադրբեջանցի ուժայինների կողմից առևանգված Վագիվ Խաչատրյանը առաջիկայում դատարանի առջև կկանգնի Ադրբեջանում, հայտարարել է Ադրբեջանի զինվորական դատախազությունը։ Խաչատրյանը առևանգվել է հուլիսի վերջին Լաչինի միջանցքում տեղադրված անցակետում հենց Կարմիր Խաչի մեքենայից։ Թուրքական մի շարք լրատվամիջոցներ անդրադարձել են Թուրքիայում Ֆրանսիայի նորանշանակ դեսպան Իզաբել Դյումոնտին, նշել, որ նախկինում Դյումոնտը եղել է Եվրոպայի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների հարցում Ֆրանսիայի նախագահի խորհրդականը, բազմիցս քննադատել քուրդզինյալների դեմ Թուրքիայի ռազմական գործողությունները Սիրիայում, որոնց Անկարան համարում է ահաբեկիչներ։ Թուրքական մամուլը Դյումոնտին ներկայացնում է որպես Թուրքիայի թշնամի։ Միացյալ Նահանգների հետ բանտարկյալների փոխանակման եւ Իրանի ֆինանսական ակտիվների ապասարեցման շուրջ համաձայնությունները կիրականացվեն 2 ամսվա ընթացքում։ Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանիի խոսքով, բացի Կորեայում սարեցված ակտիվներից, Իրանը ֆինանսական պահուստներ ունի նաեւ հարևան Իրաքում։ Իրանի խորհրդարանական հանձնաժողովը հավանություն է տվել պարտադիր կարգով հիջաբ կրելու օրենքը խախտելու համար պատիժների խստացմանը։ Օրինագիծը բաղկացած է 70 հոդվածից, որոնք նախատեսում են շատ ավելի խոշոր տուգանքների եւ երկարաժամկետ բանտային պատիժների սահմանում այն կանանց համար, որոնք հրաժարվում են հիջաբ կրել։ Լունա 25 միջմոլորակային ավտոմատ կայանը ոչնչացել է լուսնի մակերեսին բախման հետևանքով։ Ռուսաստանը շուրջ 10 տարի պատրաստվում էր լուսնային առաքելությանը, որը ձախողվել է մեկնարկից մեկ շաբաթ անց։ Ֆրանսիայի եւ Չինաստանի արտգործնախարարներ Քաթրին Կոլոնան եւ Վան Ին քննարկել են իրավիճակն Ուկրաինայում, Նիգերում եւ Արցախում, պայմանավորվել շարունակել երկխոսությունը հարցերի վերաբերյալ։ Չինաստանը ռազմաօդային եւ ռազմածովային ուժերի ներգրավման զորավարժություններ է սկսել Թայվանի մոտ։ Մշակվում են ռազմանավերի եւ օդանավերի կոորդինացման գործողություններ, ծովային եւ օդային տարածքների վրա վերահսկողություն սահմանելու դրանց կարողությունները։
Միրիլենդ նահանգում կայացել է նախագահ Ջո Բայդենի, Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիշիդայի եւ Հարավային Կորեայի նախագահ Յունգ Սոկ Յոլի հանդիպումը։ Նրանք հայտարարություն են ընդունել դատապարտելով Չինաստանի կողմից հարավ-չինական ծովում ապօրինի ընդդումներն ու ագրեսիվ վարքագիծը։ Bloomberg-ը վկայակոչելով ռուսական էլիտայի 5 աղբյուրների նշում է, թե Ռուսաստանի անվտանգության ուժերի մի շարք ղեկավարներ ցանկանում են, որ նախագահ Պուտինը պաշտոնանկանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին եւ զինված ուժերի գլխավոր штаբի պետ Վալերի Գերասիմովին, նաեւ ուժեղացնի ռազմական գործողություններն Ուկրաինայում, հայտարարի համընդհանուր մոբիլիզացիա եւ ռազմական դրություն։ Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավար Ժոզեփ Բորելն էլ հայտարարել է, թե Ռուսաստանը տնտեսական գաճաճ է եւ նման է բենզալցակայանի, որի սեփականատերը ատոմային ռումբ ունի։ Նրա խոսքով Ռուսաստանը չի կարող համեմատվել Չինաստանի հետ, որը իսկական աշխարհաքաղաքական խաղացող է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այցելել է Նիդերլանդներ, վարչապետ Մարկ Ռյուտեի հետ բանակցություններում պայմանավորվել են 42 F-16 կործանիչ ստանալ ուկրաինացի օթաչուների վերապատրաստումից հետո։ Անօթաչու թռչող սարքը բախվել է Կուրսկի երկաթուղային կայարանի տանիքին, որից հետո այն բռնկվել է։ Ռոստովի մարզի նահանգապետը հայտնել է, որ 3 կամիկադզե անօթաչու թռչող սարքեր են խոցվել տարածաշրջանում հակաօթային պաշտպանության համակարգերի կողմից։ Չերնիգովում ռուսները Իսկանդերով հարվածել են քաղաքի կենտրոնին եւ թատրոնի շենքին, զոհվել է 7 մարդ, վիրավորվել 110։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր штаբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 257,900 ռուս զինվորի։ Մեկ տեղեկություն էլ մարզաշխարից, Հորդանանի մայրաքաղաք Ամանում անցկացվող հունարոմեական ոչի իմշամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում 60 կիլոգրամ քաշային Սուրեն Աղաջանյանը նվաճել է չեմպիոնի կոչումը։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, այժմ տաղավարում ինձ հետ է իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը։ Ողջույն։ Ողջույն, Գրե։ Վոլոդիա, օրվա ամենակնարկվող, սպասված եւ հիշարժան տեղեկությունը։ Ժիրայր, իհարկե, ամենակարևոր տեղեկությունը, որ ստացանք, իրականացվել է Երևան-Կապան, հա, կանոնավոր առաջին չվերթը, այն իդեպ ինչն է կարևոր անցել է բարեհաջող, ինչու է դա կարևոր, որովհետև նախորդ օրերի ընթացքում Ադրբեջանի այն գործողությունները, որոնք տեղի ունեցան հենց օթակայանի բացման եւ Նիկոլ Փաշինյանի այնտեղ վարեջ կատարելուց հետո,
իսկապես լրջագույն մտահոգություններ էին առաջացել, թե արդյոք Ադրբեջանը կփորձի թիրախավորել այն քաղաքացիական ենթակառուցվածքը, որի իրավունքը իսկապես չունի, բայց մենք տեսանք, որ Ադրբեջանը նման փորձ արեց, եւ այնուհետեւ քննարկումներ կային, թե արդյոք Հայաստանը կընկրկի եւ ի վերջո չի գործարքի, հա, ուղիղ չվերտերը, բայց այդպես չեղավ, Հայաստանը իհարկե չընկրկեց, արդեն թրիճկը առաջին չվերթը իրականացվել է, եւ պետք է այստեղ շատերը նշում են ժիրայր ամեն դեպքում զգուշ լինել, որովհետեւ կյանքը ցույց է տվել, որ Ադրբեջանից ամեն ինչ սпасելի է, թեև իհարկե խոսքը քաղաքացիական ենթակառուցվածքի մասին, Ադրբեջանին դա չի խանգարում, որպեսզի իր նպատակները իրագործի, բայց Ադրբեջանը այնքան էլ միամիտ չէ ժիրայր, որ այդպիսի թրիչքների ուղղությամբ, հա, ինչպես ասում են, օթում նման գործողություններ իրականացնեն, որը սպառնալի կարող է լինել հենց ուղևորներին, այլ Ադրբեջանը դա օրինակ կարող է անել ցանկացած պայմաններում թրիչքից հետո, բայց նպատակը այն անվստահության վախի մտնող ստեղծելն է, որը կարող է լրջագույն խնդիրներ առաջացնել, այդ թվում դրա կենսագործունեության առումով, եւ ժիրայն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը էլ ավելի հեռուն է գնացել, երկու, այսպես ասած, կոմբինացիա իրականացնում։ Մենք այսօր հաղորդագրություն, ապատակատվություն ստացանք, որ Ադրբեջանը մեղադրում է Արցախի պաշտպանության բանակին, թե իբր Արցախի ՊԲՀՕՊ ուժերը խափանել են Բաքու Ֆիզուլի թռիչքն իրականացնող օթանավի ռադիոկապը, խլացրել են այն։ Իհարկե Արցախի պաշտպանության բանակը հերքեց այս տեղեկությունը, բայց հասկանել է, որ Ադրբեջանը որպես հայլային արձագանք կապանի օթանավակայանի ուղղությամբ իր գործողությունների փորձում է, այսպես ասած, ներկայացնել, թե իբր հայրը նաև իրենց օթակայանի ուղղությամբ են նման գործողություններ իրականացնում, եւ ժիրայր ամենակարևոր բանը զգոնությունն է, աչալրջությունն է, որովհետեւ իսկապես Ադրբեջանը մի երկիր է, մի պետություն է, որից ամենի սпасելի։ Այո, բնականաբար հուսանք մեր պատկան կառույցները աչալուրջ են, որովհետեւ ինչպես նկատեցիր, Ադրբեջանը կարող է ցանկացած բան մտածածին բերել առաջ իր համար լեգիտիմացնելու ինչ-ինչ գործողություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում ինձ հետ էր իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը, չմոռանաք հավանել ու միանալ առաջին դրատվականի YouTube-յան ալիքին։ Բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։